Անտիգիասի ուխտի օրը յուրահատուկ նշանակություն ունի ոչ միայն մեծիդան գիլիգյո գաթոյի գոսության, այլև մեր ամբողջ ժողովրդին համար։ 7 տարին անգամ դեղի ունեցող միրոնորդնության արարողության են բացի, արյունով ու քրդինքով բահված լուսավորիչի օրտնապաշ Սուրբ աճը դարվան ընթացքին միայն մեկ անգամ իր արծաթաբատ արգղեն դուրս գուկա և մեր ժողովրդի զավակները գուկան Անտիլիաս ստանալու Սուրբին օրտնությունը։ Գիրագի 6 ապրիլ 2014-ին հոգևոր մեծ խանդավառությամբ եւս նշվեցավ ուխտի օրը Անտիլիասի Սուրբ Գրիգոր լուսավորիչ մարտադաջարի մեջ նախակաությամբ նորին Սուրբ օձություն դեր Արամ առաջին գաթոյգոսին։ Ուխտի օրը գանխող շաբթվան ընթացքին ուրբաթ երեգոյան ժամը 2:00-ն յետք նախադոնակ կդարվեցավ Սուրբ Գրիգոր լուսավորիչի մոտնի վիրաբին։ Շաբաթ արավոտյան մատուցվեցավ Սուրբ և անմահ բադարակ՝ ի հիշադակ Սուրբ Գրիգոր լուսավորիչի չարչարանքներուն և վիրապ մտնելուն։ Իսկ գիշերը գադարվեցավ գիրագի օրվան Սուրբ և անմահ բադարակը գանխող հսկումի արարողություն։ Հսկումին վեհապար Հայրապետը ուխտավոր ժողովրդին իր խոսքը ուղելով խորհրդածություններ գդարեց մեծ Սուրբին կյանքին ու առաքելության առնչված քանի մահատգանշական երևույթներու մասին, հրավիրելով հայ ժողովրդի զավակները վերանորոգ հավատարմությամբ գալելու հավատքի այն ճամփեն, որ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բացավ հայ ժողովրդին առջև։ Գիրագի Արավոտյան մատուցվեցավ Սուրբ և անմահ բադարակ նախակաությամբ վեհապար Հայրապետին։ Օրվան բադարակիչներ Պերյո Հայոց Թեմի առաջնորդ Կերաշնոր Դեր Շահան Արքեպիսկոպոս Սարգսիսյան։ Բադարակիչ Սրբազանը իր խոսքի մեջ ասավ. Կյանքի նշեն պայմանները մեր ժողովրդի մեջ նոր երևույթներ չեն։ Ամենաթույզը ցնցումներում ընկնի նաչե հերանալ բատվողական հոգեպանությունը ոչ հայու, ոչ ապ քրիստոնյային մասը կազմել։ Այսօր Սուրբ Գրիգոր լուսավորիչ Հայրապետի խոր իրապ մեջքին անոր բարեկոսության գտիների։ Կխնդրեն, որ իր չարչարակներու մեջ տիրոջնոր զորացած մեր մեծ Սուրբը իր բարեկոսությունը որպեսզի աստված մեր ժողովուրդը պահե, պահպանե և առաջնորդե իր ողորմությամբ և մարդասիրությամբ։ Սուրբ բադարակեն անմիջապես յետ խորներան բազմության մեջ ավանդական թափորը սկսավ վեհապար Հայրապետին գլխավորությամբ։ Հայ ժողովրդի զավակները այր թե գին, մեծ թե փոքր, հավատքի մղումով մոտեցան Սուրբ Գրիգոր լուսավորիչի աչին ու ստացան անոր օրհնությունը։ Գիլիգյան Սուրբ Աթորին ավանդության համաձայն նույն օրը նաև տարեր շարունակ մեծիդան գիլիգյո գաթոյգոսչյան գողմե բահբանված այլ սուրբերու մասունքները ևս կանցադունեն դուրս բերվեցան։ Թափորի ավարդին գադարվեցավ չորրորդնեք Սուրբ Գրիգոր լուսավորիչի աչով և ապա վեհապար Հայրապետը Սուրբ լուսավորիչի աչի իցերին աղոթեց իր գոմե խմպակրված հետևյալ աղոթքը. Տեր ողորմյան, Տեր ողորմյան, Տեր ողորմյան, մեծիդան գիլիգյո գաթոյգոսչյան Անտիլիասի մայրավանդեն, եսի գտիմենք մենք ուխտավոր զավակներս, հարցյալ աստուծով մեծանուն ուխտավորից, ով Գրիգոր Սուրբ Հայրապետ, տուն, որ ավետարանական ճշմարտություններով սնաց և Քրիստոսի սիրով փոցարար, ուխտեցիր հավատարմությամբ ծառայել աստուծով օրձույն, ով երանելի Սուրբ Հոգեպետ հայ ժողովրդի, տուն, որ Քրիստոսի երկնային կարծությունը ճաշակելով կյանքդ իբրև կենդանի բադարակ ընծայեցիր անոր, ով սկանչելակոց վկա Քրիստոսի, ույշ այրեղեն հավատքովդ պահե ու պահպանե մեր կյանքը, հայ ժողովրդի հավատքի առաքյալ, քանդե ու փշրե մեր շուրջը կանգնած մոլություններու ու մեղքերու պատվարը, ու մեզ առաջնորդե
Եվ նա ինչ նորնելու ու առակյունցուններու հավերժապոս ապյուրը։ Հայոց աշարի երկրոց ուսավորիչ, երկուր և հավացի լույսով պարե մեր մտքին, մեր սրդին ու խոգիին կանտեղը, Արաբել կյանքո շաղախե մեր եկնավոր կյանքը, ու եկնային հույսո զորացուր մեր ուսապեք սրդերը։ Ո ուսադորիչ մեծ այրամեծ, սուրբ աչիտ հովանին տակ օծներ մեր ազգամբոչ, Իր Հայաստան երսկյուրս աշխարհի, օրսնե մանավանդ Անտիլիասի մայրավանքի մեջ հավաքված ուխտավոր ժողովուրդը, սրբե մեր մեղքերը, մաքրե մեր հոգեկան ու ֆիզիկական ախտերը, առողջություն շնորհե իմացներուն, լուսավորե մեր կյանքի խավար ճամփաները, երկնային հարիքներով ծաղկազարդե մեր ժողովրդի զավակներուն, մեր ընտանիքներուն և մեր մեծ ընտանիքին, ու պատվական ժողովրդի կյանքը, ի պայծառություն հայաստանյայց առաքելական և ուղղափառ սուրբ եկեղեցով և հավերժություն ազգիս Հայոց այժմ և միշտ և ամիդյանս ամիդենից, ամեն։ Նույն օրը մինչև երեգոյան ու շամերուն սրբազան աչը մնաց Սմայլ Խորանին վրա և ուխտավորները զայն համբուրելով ստացան մեծ սուրբին օրհնությունը։